Գազամատակարարման համակարգի գործունեությունն ուսումնասիրող ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողովի եզրակացությունն օրինական չէ, այն չի ընդունվել հանձնաժողովականների կողմից։ Այսօր հայտարարեց ընդդիմադիր հակխմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը, պնդեց, իրենց ներկայացուցիչը հատուկ կարծիք ուներ, որը չի կարողացել ներկայացնել, որովհետև եզրակացություն ընդունող նիստին չի մասնակցել։ Դուք կարող եք ինձ ասել, ոնց են քվեարկել հանձնաժողովի անդամները, բայց քանի որ դուք չունեք նման նիստ, արձանագրություն և քվեարկության արդյունքներ, ուրեմն մենք քննարկում ենք այստեղ կեղծիք։ Եվ ես առաջարկում եմ պարոն Գալուսահակյան, հաշվի առնելով այն հանգամանքը, որ սա լեգիտիմ փաստաթուղթ չի, ընդունված չէ որևէ հանձնաժողովի կողմից, այս քննարկումը դադարեցնել, առաջարկել հանձնաժողովին անցկացնել նիստ, վերջնական նիստ, իրավազոր նիստ, որում նրանք կկարողանան ընդունել փաստաթուղթ և ներկայացնել ազգային ժողովի քննարկմանը։ Քննարկումը չդադարեց, ինչպես հանրապետական Վարդան Այվազյանն ասաց, խախտումներ չեն հայտնաբերել։ Հայ-ռուսգազարդում Հայաստանի ունեցած 20% բաժնե մասը օրենքով է տրվել ռուսական կողմին։ Հիշեցնենք, այդ 20%-ով մարվել էր Գազպրոմին կուտակած պարտքը, 2011 թվականից գաղտնի պահված, բայց թանկացած գազի ներմուծման դիմաց։ Մասարմաս գնացել են, ուսումնասիրել են մոտավորապես 5000-ից մինչև 6000 տարբեր փաստաթղթեր։ Նախկին զինդատախազ Գագիկ Ջահանգիրյանը պնդեց, հիմնվելով նրա վրա, որ այդ միջպետական պայմանագիրը վավերացրել է ազգային ժողովն, ասում եք համապատասխանում է մեր օրենսդրությանը, բայց չէ՞ որ այդ կառավարությունը ինքն է գլուխ, պետական սեփականությունը փաստացի վաճառել է առանց ազգային ժողովի գիտության, ուղղակի հետո բերեցիք հետին թվով կամ դեմ տվեցինք ազգային ժողովին այդ գործարքը, ազգային ժողովն է ստիպված քվեարկեց։ Այսինքն ոնց է դեմ տվին ազգային ժողովին։ Եթե մենք այսօր ասում ենք, թե երկրի ղեկավար իրավունք չունի կներեք զբաղվել Հայաստանի Հանրապետության գազամատակարարման հետ կապված խնդիրների, քաբլից է, կարանք իրավականացնենք, որ ինչ իրավունք ունի երկրի վարչապետը կամ երկրի նախագահը Հայաստանի Հանրապետություն ներկրվող գազի հետ զբաղվել։ Նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանն արձագանքեց խիստ զայրացած. Ես չեմ հասկանում, ինչի Հայաստանի Հանրապետության նախագահը կամ վարչապետը քննարկում գազի գին։ Ինչ է գետ այդ արանքը արդեն խցկվում, երբ որ բոլոր կազմակերպությունները ռուսական են։ Չեմ հասկանում, քեն խցկվում։ Բագրատյանի խորհուրդը այսօրվա իշխանություններին. Այսօրվա վիճակով պետք չի գազի քսակագին հաստատել, թող արտադրողը հաստատի, որտեղ մենք չենք կարողանում ազդել ՍԱԿԿԱԳՆ-ի արտահայտության վրա եւ մեր գործողությունը մանավանդ այդ հանձնաժողովով, այդ նախագահով բերում են, որ մենք արդարացնում ենք մոնոպոլիստի շահերը։ Այ երբ որ մոնոպոլիստին տանկին ավելի շատ պիտի մտածեր, շատ գազ ծախեմ, շատ փող ստանամ, թե քիչ գազ ծախեմ, բարձր գին ստանամ, քիչ փող ստանամ։ Հրանտ Բագրատյանին նաեւ հետաքրքրում էր, ինչու են մեր իշխանությունները ռուսներից գազը գնում $164 ժողովրդին վաճառում գրեթե կրկնակի թանկ 340-ով։ Հիմա այսքան բողոքում էիք Ուկրաինան, Ուկրաինան այսօր ստանում է $247, 4 օր առաջ 3.5 անգամ գազի գինը բարձրացել, 280-ով ծախում է։ Մենք գնանք ես ժողովրդին ինչ ասենք, որտեղ է մեր ստրատեգիական ռազմավարությունը, ինչն է։ Որ ասում եք 340-ը վաճառում ենք, ում ենք 340-ը վաճառում է մոտավորապես ազգաբնակչության, հիմնական ազգաբնակչության նվաճառում, որը կազմում է գազի սպառողների մոտ 34%-ը, գազի սպառման մնացած 60-ից 20%-ը, որը վաճառվում է $238 համարժեք գումարով, դա 10,000 և ավելն է։ Նիկոլ Փաշինյանը Վարդան Այվազյանից հետաքրքրվեց, հայ սպառողների հաշվին Գազպրոմն ինչու են նկարներ և բույսեր գնում։ Շոր նկարներ կան, տարբեր բույսեր կան, որոնք դրանց արժեքը ՍԱԿԱԳՆ-ի մեջ ներառված է, բայց կարող է ձեռնարկություն ուզում, որ միջանցքում Վան Գոգի նկարը կախած լինի կամ Պիկասոյի նկարը կախած լինի, այդ ինչ նշանակում, որ սպառողը պիտի դրա համար վճարի։ Բույսեր, նկարներ, որոնք որ ասում են արմավիրի գազամատակարարման համակարգում գնվել է մտածած ՍԱԿԱԳՆ-ի մեջ, որի արժեքը կազմում է 1.5 միլիոն դրամ, իսկ Գազպրոմի Արմենիայի շրջանառությունը 300 միլիարդ դրամ է, այսինքն 0.505%, այսինքն կազմում է 5 միլիորդական%։ Փաշինյանն անդրադարձավ նաև իրանական գազին։ Իրանական գազի գները 15-ից 17%-ով ցածր են քան ռուսականը։ Սա էլի
մեջբերում է ձեր հանձնաժողովից զեկույցից, բայց ինչի՞ եք մենք Ռուսաստանից գազ գնում։ Իրաքում մեկ էլ ասում Քուվեյթում են նավթը արտահանում, բանը արտահանում իրականացնում, դա չի նշանակում նավթի գինը իրանք շատ ամենաէժանն են վաճառում, որ Իրանը որևէ մեկ անգամ 189 դոլարից ավելի, հələ թողնենք մյուս կողմը, նորից եմ կրկնում, անվտանգության, ռազմավարական գործընկերության եւ այլ խնդիրները, որևէ մեկ անգամ Հայաստանի Հանրապետությանը չի առաջարկել այդ գնիս ներքևքին։ Գազի ժամանակավոր հանձնաժողովի ավելի քան 1 ամսի աշխատանքները դրմփակ անցան առանց լրագրողների։ Դատախազություն դիմելու են թե ոչ, Այվազյանն ասաց, իրեն զեկույցը հրապարակային է, իրավապահներին հետաքրքրում է, կարող են վերցնել։ Հանձնաժողովի եզրակացությունը Բագրատյանը միջինից ցածր գնահատեց։ Հիմնականում դրանից գործողություններ չեն բխում։ Եվ ավելի շատ այս աշխատանքի արդյունքում կստացվի, այսպես կխոսեն, կանցնի կգնան։